մանկապատան էկան շարժում մեզ հերցել, որոնք կոչվեն Պուտինյան ճճղուկներ։ Հուրա! Արդի խմտվելով նորից եմ ուզում գրկնել, բոլոր Պուտինյան ակումբները պետք է միանան, միասին ավելի ուժեղ կարող ենք մեծարել այդ մարդուն, եկեք բոլորս մեկի պես հավաքվենք այստեղ լաբորատորիում և մեծարենք նրան։ Եվ ասենք, «Светлый путь он нас ведет, он надежду нам дает, мы за Путина вперед!» Շնորհակալություն, ակումբը հայտարարում ենք բացված, ով որ ուզում է անդամակցել կարող է մոտենա, մենք ունենք Պուտինկաներ, մեկ բաժակ Պուտինկա և թթու վարունգով, դուք կարող եք անդամակցել մեր ակումբ։ Ինչպես նաև ծածկեր կան, այս բացի